Օկրխանչալի գյուղում տոնական օր էր։ Գյուղի պատմության մեջ այն կմնա որպես սրբազան ու նշանավոր օր։ Այսօր օծվեց գյուղի եկեղեցին, որը սկսվել է կառուցվել 1875 թվականին և ավարտվել 1877 թվականին։ Առաջին անգամ այն օծվել է 1877 թվականին։ Եկեղեցին կառուցվել է խոնարհված եկեղեցու տեղում, որի մասունքները որպես շինանյութ օգտագործվել է ևս նոր եկեղեցու կառուցման համար։ Մեր եկեղեցին կառուցվավ թազը շատ հոյակապ ազնավորության կողմից, Իսպիրյան հարայգի կողմից, որը մեծ շնորհակալություն ամբողջ գյուղով և ամբողջ հայազգով գահա։ Ասենք, այդ երեխային, մեր նկատմամբ երեխա ենք։ Այսօր վատարությամբ շատ լավ բարբոք վիճակի մեջ է, մենուկ մնացել է իրեն իսկական սպաղը վերևի թավանի կողմից։ Եվ նաև ուզեմ ասել, որ մեր եկեղեցին ամբողջ գյուղերի մեջ ամենից հաջող եկեղեցին մենուկ միրն է, երկու խորանով, ամեն ինչը նորմալնի, եթե հանկարծ գալող ներս մտնող էլի, կսեն, որ իսկապես արժող եկեղեցի է։ Եկեղեցին վերանորոգվել է ծնունդով Փոքրխանչալի գյուղից Իսպիրյան եղբայրների կողմից։ Այն այսօր վերաոծվում է մեր Բալթյան երկրների առաջնորդ Վարդան եպիսկոպոս Նավասարդյանի, Վրաստանի վիրահայոց թեմի առաջնորդ հոգեշնորհ Տեր Կիրակոս Դավթյանի հոգևոր հովիվների սարկավագների կողմից։ Մեր եկեղեցին կառուցելը սկսել են 1875 թվին, ավարտել են 1877-ին, առաջի անգամ օծվել է 1877 թվականին, այսօր վերապացում եմ եկեղեցին, երկրորդ անգամ այն կառուցվել է խոնարհված եկեղեցու տեղում, այդ հին խոնարհված եկեղեցու քարերից որպես շինանյութ օգտագործվել է նոր եկեղեցին կառուցելու համար։ Այդ խոսում վկաները կարելի է տեսնել։ Այսօր մեր գյուղի համար հպարտություն է, երջանկություն է, այսօր գյուղը ստանում է անձնագիրը։ Դա մեր ողջ Փոքրխանչալի համար մեծ ուրախություն է։ Եվ շնորհավորում եմ մեր հավատավոր ժողովրդին եկեղեցու երկրորդ անգամ օծվելու համար։ Խաչքարը տեղադրվել է երևի 5 տարի առաջ Սարո Մաղթեսյանի կողմից, նրա ընտանիքի կողմից, որը լրացրել է մեր այս պատմական արժեք ունեցող եկեղեցու արժանիքները, եթե կարելի ասել, և ավելի եկեղեցկացրել։ Եկեղեցու բակում կանգնած է խաչքար, նվիրված մեծ եղեռնի նահատակված հայորդիների հիշատակին։ Այն տեղադրվել է 5 տարի առաջ յուղի բնակից Սարո Մաղթեսյանի ու նրա ընտանիքի կողմից։ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ եկիցես, զորի երիցյան քո, երեսյան կնդյուն քո, երիցին կան քո, որպես երկինս եղեկին, ըսաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեր… Եկեղեցին օծվելուն հետ մեկտեղ չպետք է ծառայի որպես քարե շինություն։ Այնտեղ պետք է անցկացվեն մկրտություններ, պսակադրություններ և գյուղի հավատացյալ ժողովրդին պետք է ծառայի որպես աղոթատեղի։ Նրա դռները պետք է միշտ բաց լինի յուրաքանչյուրի համար։ Հենց նոր ներկա գտնվեցինք Փոքրխանչալ գյուղի Սուրբ Հակոբ եկեղեցու օծման արարողությանը։ Օծման արարողությունը այսօր հանդիսապետեց մեծ Բալթյան երկրների առաջնորդ Վարդան եպիսկոպոս Նավասարդյանը, և մեկ ուրախություն ևս ավելացրեց մեր ընդհանուր եկեղեցական կյանքի մեջ, որովհետև մեկ եկեղեցի ևս կարելի ասել սկսեց գործել, կյանք ստացավ Սրբալուս Միրոնի միջոցով, սկսեցի գործել այստեղ, և մեր աղոթքն է, մեր հույսն է, մեր փափագն է, որ այս եկեղեցու օծմամբ, ինչպես արդեն նշվեց խոսքերի մեջ, որ հոգևոր կյանքը ավելի ուժեղանա, ավելի զարգանա այս համայնքի մեջ, որպեսի եկեղեցին ոչ միայն լինի քարեղեն շինությունը, որը որ կա իր ներկայությամբ լինի գյուղի մեջ, այլ որպեսի այդ քարեղեն շինությունը հավատացյալների հետ միասին դառնա քարեղեն հոգևոր շինություն, որպեսի այստեղ այնքան աղոթքն չի, որ
պատերը ներծծված աղոթքով յուրաքանչյուր մարդուն, ով գա իր հիվանդության համար խնդրելու, հաջողության համար խնդրելու, որպեսզի այդ միջավայրը կարողանա մարդուն ստիպել և հասնել այն վիճակին, որ ինքը իրապես կարողանա աղոթել։ Իսկ աղոթքը ինչ է, աղոթքը դա խոսակցությունն է Աստծո հետ, որ ինքը զգա, որ ինքը այս պահին խոսում է և իրեն Աստված լսում է։ Եվ դա է մեր հոգևորականներից մշտական ցանկությունը հավատացյալների հանդեպ։ Ես հույս ունեմ, որ մեր հոգևոր հովվի միջոցով, Տեր Արմաշի միջոցով մեր հավատացյալները կսկսեն հաճախել, այս գյուղի հավատացյալները կսկսեն բերել իրենց փոքրիկներին մկրտության, երիտասարդները կսկսեն գալ այստեղ պսակների արարողություններ անելու։ Շնորհավոր ոչ միայն փոքր խանչալի հասարակությանը, այլ ամբողջ հայ ազգին, քանի որ մեկ հայությունը պահելու ու պահպանելու քրիստոնեական Սուրբ Աղոթքը դեպի երկինք հառելու մեկ պատմամշակութային կոթող ևս օծվեց Ջավախ Կաշկարի սարերի գրկում թառած այս գյուղում։ Երուսաղեմ շինյալ որպես քաղաք եւ բնակություն յուր շուրջ ես նոված, որպես արդար եղիցի բանս քո եւ ապրոնի դատել քեզ։